Հայաստանի 3-րդ նախագահ Հանրապետական կուսակցության նախագահ Սերժ Սարգսյանը մերժել է Լուսավոր Հայաստան կուսակցության ղեկավար Էդմոն Մարուկյանի առաջարկը պատերազմի հանգամանքների օբյեկտիվ եւ լիարժեք հետաքննության աշխատանքների վերաբերյալ։ Հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանը հրապարակել է նամակը, որում Սարգսյանը նշում է, որ դրան պատեհ է անդրադառնալ Հայաստանում իշխանապողությունից հետո։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր Արարատի մարզպետարանում անցկացրել է խորհրդակցություն քննարկելով 2020 թվականին իրականացված աշխատանքների արդյունքները եւ առաջիկայում նախատեսվող ծրագրերը։ Դատախազությունը կբողոքարկի Ռոբերտ Քոչարյանին Հայաստանը լքելու թույլտվություն տալու որոշումը, այս մասին հայտնում է հայկական ժամանակը։ Դատարանի թույլտվությամբ մարտի 1-ի գործով առանցքային մեղադրյալ Ռոբերտ Քոչարյանը Ռուսաստանում է լինելու մինչև փետրվարի 8-ը։ Նրա գրասենյակից լրատվամիջոցներին հայտնել են, որ նա մեկնում է Մոսկվա մասնակցելու Սիստեմա AFK-ի կողմի նիստին, որտեղ նա անկախ տնօրեն է։ 2020 թվականին Ռուսաստանի քաղաքացիություն ստացած ավելի քան 650 000 մարդուց 4%-ը Հայաստանի քաղաքացիներ են եղել, հայտնում է Սպուտնիկը։ Նախորդ տարի ռուսական քաղաքացիություն ստացող հայաստանցիների թիվը եղել է 30,500, 2019-ին այդ թիվը եղել է 24,000, 2018-ին 27,000։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը տեղեկացնում է, որ Վրաստանի կառավարության սահմանած նոր կարգավորումներով Հայաստանը ներառված չէ այն երկրների ցանկում, որոնց քաղաքացիները կարող են COVID-19-ի թեստի բացասական պատասխանի առկայության դեպքում մուտք գործել Վրաստան։ Հայաստանի քաղաքացիների Վրաստան մուտքը հնարավոր է բացառապես օթային ճանապարհով COVID-19-ի պատվաստման ամբողջական կուրսը երկու դեղաչափը անցնելուց հետո։ Գերմանիայից, Ավստրիայից եւ Նիդերլանդներից այդ երկրներում ապօրինի բնակություն հաստատած 12 ադրբեջանցի է արտաքսվել, տեղեկացնում է ադրբեջանական մամուլը։ Հեռախոսազրույց են ունեցել Թուրքիայի նախագահի խոսնակ Իբրահիմ Քալենը եւ ԱՄՆ նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեք Սալիվանը, նրանց քննարկման թեմաներից է եղել նաեւ իրավիճակը Լեռնային Ղարաբաղում։